3 հայտ մեկտեղի համար Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցի տնորենի պաշտոնի համար 3 բժիշկ է հայտ ներկացրել։ Տնորենի թեկնածուներից մեկը Հրաչ Մարտիրոսյանը մրցույթին չի ներկացել։ Նրա փաստաթղթերն էլ ամբողջական չեն ներկացվել, դա էր պատճառը, որ հանձնաժողովը որոշեց մրցույթին կմասնակցեն 2 թեկնածուները։ Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցի տնորենի պաշտոնի համար գործող տնորեն Աշոտ Գուրխինյանի հետ պայքարում է Ժորժիկ Սերոպյանը, որը 2005 թվականից աշխատում է տվյալ բուժհաստատությունում։ Աշոտ Գուրխինյանը տարիներ շարունակ ղեկավարելով հիվանդանոցը այն հասցրել է բարձր մակարդակի։ Նրա ղեկավարման տարիներին հիվանդանոցում մեծ ձեռքբերումներ են արձանագրվել։ Հիվանդանոցը մշտապես համալրվել է նոր սարքավորումներով, որակյալ մասնագետներով, ցուցաբերելով բարձրակարգ բուժօգնություն։ Առաջին թեստային փուլը 2 հավակնորդներն էլ հաղթահարեցին։ 50 հարցից 48-ին էր ճիշտ պատասխանել Ժորժիկ Սերոպյանը, իսկ Աշոտ Գուրխինյանը բոլոր 50 հարցին էլ ճիշտ պատասխաններ տվել, հավաքելով 100 միավոր։ 000 367 48 միավոր 96%։ Հաղթահարել եք թեստավորման փուլը եւ հաջորդը Գուրխինյան Աշոտ 100% 50 միավոր հաղթահարում եք տեստավորման փուլը, անցնում եք հաջորդ փուլ։ Բանավոր փուլը ևս 2 թեկնածուներն էլ հաղթահարեցին, ճիշտ պատասխանելով բոլոր 5 հարցերին։ 5 հարցին եք ճիշտ պատասխանեցիք, դա արձանագրվում է, անցնում եք հաջորդ փուլ։ Համաձայն կարգի ներկայացվեց բուժհիմնարկի զարգացման ծրագիր Աշոտ Գուրխինյանը առաջնայինը դիտարկեց նոր սարքավորումներով հիվանդանոցի համալրման խնդիրը։ Երրորդ փուլն էլ 2 թեկնածուները հաղթահարեցին։ 6 կողմ 1 դեմ ձայն հավաքեց Ժորժիկ Սերոպյանը և 7 ձայն Աշոտ Գուրխինյանը։ Համաձայն քվեաթերթիկների մեր քվեարկման արդյունքի 2 մասնակիցներն հաղթահարել են մրցույթը և ճանաչում են հաղթող մրցույթի արդյունքներում, 2-ի դել շնորհավորում ենք, 2-ի դել կարող եք դիմում կրել Մազբեդի անունով և երրորդ ժամկետում ձեզանից մեկը Մազբեդի հրամանով, հրամանը թե որոշում կնշանակվի Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցի տնորը։ Հանգիստ է, ինչպես տեսակ հաղթահարեցինք մրցույթը բավականին լավ արդյունքով, հուսով եմ արդարությունը կհաղթի, այստիս Մարզբեդը կկայացնի արդար որոշում, ամեն դեպքում այո, մնաց իր խեղճին է հարցի որոշումը։ Են հանգամանք կանխորոշվածը թե չէ, այդ հարցի պատասխանը չեմ կարող տալ, որովհետև եթե կանխորոշված լիներ, մրցույթը երևի մենակ ես կհաղթեի, որ խնդիրներ չառաջանար, կամ դուք տեսակ էլի, արդար թափանցիկ մրցույթեր բոլորի ներկայությամբ, երկու մասնակից ճանաչվել է հաղթող մասնակից, այդ երկու տարբերակ կա։ Կամ պարոն Գուրխինյանը շարունակում է իր պաշտոնավարումը, կամ Մարսպետը ինձ է դեպա պայմանագիր կնքում։ Տարբերակները այդ են, այդ երկուսն են։ Այժմ ընտրությունը Մարսպետինն է, երրորդ ժամկետում Շիրակի Մարսպետը կորոշի, ով կնշանակվի հիվանդանոցի տնորեն։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։